ես Համրազյան Մելինեն եմ։ Ընտրել եմ հրետանավորի մասնագիտությունը։ Իմ կարծիքով բոլոր մասնագիտություններն էլ դժվար են, մանավանդ աղջիկների համար։ Ես իմ մասնագիտությունը շատ եմ սիրում ու իմ կարծիքով հետագայում կդառնամ լավ հրետանավոր։ Իմ կարծիքով լինենք աղջիկ թե տղա, պարտավոր ենք պաշտպանել մեր հայրենիքը, ու եթե գրում ենք այս համազգեստը, ցանկացած առաջադրված մեզ խնդիրը մենք պարտավոր ենք կատարել։ Ես Սաթինիկ Հասրացյանն եմ, 20 տարեկան սովորում եմ ռազմական ավիացիոն համալսարանում, ԱԱԿ-ի շահագործում եւ կառավարում բաժնում։ Ես իմ փոքրիկ ներդրումը պետք է ունենամ հայրենիքի պաշտպանության մեջ, ուստի ընտրանեմ հենց այս բնագավառը, ոչ թե ուրիշ մեկ այլ մասնագիտություն։ Ցանկությունս եղել է բաղ մանկուց, որպեսզի դառնամ զինվորական, քանի որ ամեն անգամ պապային տեսնում էի այդ համազգեստով, ասենք մեծ ցանկություն էր առաջանում, որ ես երբ պետք է գրեմ այս համազգեստը, ես իմ ցանկությամբ, իմ համառությամբ այսօր էստեղ եմ, երկրորդ կուրսում եմ ուսանում, իմ սիրելի մասնագիտությունն է, ամբողջովին տարված եմ սրանով։ Եթե ընտրել եմ այս ամեն ինչը, ուրեմն պատրաստ եմ նաև լինել առաջնագծում, այս պայի դրությամբ կանգնած բոլոր տղաների կողքին։